Մի ավելացում ձեր ասացին, պարոն վարչապետ, շնորհակալություն։ Օտարերկրյա ներդրումների մասին էլ ասենք, որովհետև ըստ էության այսօրվա բիզնես միջավայրը ու այսօրվա ներդրողների շրջանակը պոտենցիալ առանց այս գործիքների, առանց ծրագրի ամփոփման արդյունքում ձևավորված արտակների ուղղակի ներդրումներ չեն անում։ Ընդ որում դա վերաբերում է համ անհատ ներդրողներին, համ ինստիտուցիոնալ ներդրողներին, որովհետև այսօրվա տեմպերը ու այսօրվա միջավայրը բիզնես կրկնում եմ, այնպես չի, որ մարդիկ պետքական տեղում, չգիտեմ, մեծ հետազոտություններ անեն, ծախսեն եւ այլն։ Բոլորը ցանկություն ունեն ներդրում անել, ուղղակի ուզում են գործիք տեսնել արդի ձևով, այլ ոչ թե հին նույնիսկ դասական չեմ կարող ասեմ, եւ այս իմաստով սա երկու ֆունկցիա ունի այս ծրագիրը, կարծես վստահ եմ, որ իրականացման պարագայում արդյունքները կտեսնենք, սա նաև իրական ներհոսք է լինելու արտաքին աղբյուրներից, եւ այդ իմաստով կարծում եմ մեր մշտադիտարկման եւ ուշադրության կենտրոնում կլինի ծրագիրի էվոլյուցիան։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես ուզում եմ ուղղակի ավելացնել մի նյուանս ասված, օրինակ ինչով է կարևոր օտարերկրյա ներդրման համար այս գործիքը։ Ես մի քիչ առաջ ասացի, որ ցուցակված ընկերություն լինելու համար պետք է լինել թափանցիկ։ Հիմա եկեք պատկերացնենք պոտենցիալ օտարերկրյա ներդրողին։ Եթե մենք ունենք այս ցուցակված ընկերություններ եւ չցուցակված ընկերություններ կամ հնարավորություններ։ Այս երկրորդ դեպքում մարդիկ ֆիզիկապես պետք է գան, ֆիզիկապես ծանոթանան, ֆիզիկապես փորձեն ինչ-որ ճանապարհներով իրական ինֆորմացիա հավաքել այդ փակ ընկերության եւ տնտեսության մասին։ Հետո մտածել ինչքանով է այս ընկերությունը, այս ինֆորմացիան իրանց ինչքանով է իրական, ինչքանով է ոչ իրական եւ այլն եւ այդպես շարունակ։ Իսկ երբ որ կա ցուցակված ընկերություն, կարելի է ուղղակի առանց տեղից շարժվելու հասկանալ ինչ պոտենցիալ կա այդտեղ, իրենք իրանց համար որոշեն դա հետաքրքիր է թե չէ իրենց եւ կայացնեն որոշում։ Այսինքն սա եթե զուտ ֆիզիկապես որոշումների կայացման ներդրումային որոշումների կայացման տրամաբանությամբ նայենք տասնյակ անգամներով այդ արագությունը որևէ որոշում կայացնելու ուղղակի փոխվում է։ Ամբողջ միջավայրն է փոխվում։ Խնդրեմ, այդ նշանակման ծախսերն էլ են փոխվում, որովհետև այդքան գնալ, գալ, խոսել, այդքան ժամանակ ծախսել, ամենակարևոր ծախսը ժամանակն է, ամենաթանկարժեք բանը։ Համեցեք, պարոն Ջանջուղ։ Շնորհակալություն։ Մենք ոնց որ թե զարգացման հերթական քայլն ենք անում, այն տեսակետից, որ բազմիցս այդ մասին խոսվել է, ներդրումների դերը զարգացման մեջ դժվար է գերագնահատել, ակնհայտ է դա, բայց մենք ուզում ենք, որպեսզի փոխվի այդ ներդրման ընկալումը, որտեղ ամենայն դեպս իմ տպավորությունն այնպիսին է, որ մինչ այժմ մեզ թվացել է, որ դա գաղտնարանից հանված ինչ-որ գումարի ներդրման մասն է խոսքը, մինչդեռ դա լուծում չի, այսինքն դա անհեռանկար ճանապարհ է, որևէ գույնի ճամպրուկով ներդրում պատկերացնելը, որտեղ ենթադրվում է, որ միակ ճանապարհը զարգացման տեսակետից թափանցիկ եւ հանրային հաշվետվողականության տեսակետից ընկալելի կազմակերպության մեջ ներդրումն է, բայց ինչու է ուզում սա շեշտել, որտեղ սա կարևոր է նաեւ նույն տնտեսավարողի ընկալման փոփոխության տեսակետից, ոչ միայն այն ինչ որ համակարգը կառաջարկի կամ առաջարկի ձևով այս հարթակը կձևավորվի, այլ նաև նույն ընկերությունը ինքը պիտի շատ լավ պատկերացնի, որ 100 միավորի 100% ավելի քիչ է, քան 300 միավորի 50%, այսինքն մենք շատ պատրաստ չենք դրան, նաև տնտեսավարման տեսակետից տարբեր հանգամանքներով պայմանավորված, բայց հաջորդ փուլը, եթե մենք զարգացում ենք պատկերացնում, անխուսափելի է առանց այդ ընկալման փոփոխության։ Մենք պիտի պատրաստ լինենք ոչ միայն քննարկել վարկ ներգրավելու, որը ամենաանհաջող գործիքն է հավանաբար ճանապարհով տնտեսությունը, տնտեսավարումը կազմակերպելու եւ զարգացնելու, այլ նաեւ այլ գործիքակազմի միջոցով զարգացում ունենալուն եւ սա այդ ուղղությամբ ակնհայտ քայլերից մեկն է, որ մենք նախադրյալ ստեղծենք, որպեսզի ընկալումը փոխվի, մտածողությունը եւ ընդ որում երկու կողմից, թե բիզնեսի կազմակերպման տեսակետից եւ թե ներդրման համար միջավայրի ընկալման տեսակետից։ Շնորհակալ եմ։ Այո, պարոն Ջանջուղազյան, դա իրականում եւ բիզնես մտածողության եւ հանրային մտածողության հետ առնչություն ունի, որտեղ Հայաստանում բիզնես ընկալումը որն է, եթե որևէ
ընկերության 100% սեփականատեր եմ, ուրեմն դա իմն է։ Իսկ եթե 100% չի սեփականությունս կամ 50% է եւ էլ ավելի, այդ այնքան էլ իմը չի։ Եվ այդտեղ երբ որ դուք խոսում եք այդ մասով, ես էլի հիշում եմ մեր հայտնի տեսարանները, շենքերի շքամուտքի միջև դուռը եւ դռնից ներս։ Միջև դուռը ուրիշ տեսարան է եւ ուրիշ վերաբերմունք է, դռնից ներս ուրիշ տեսարան է եւ ուրիշ վերաբերմունք է, որովհետեւ դռնից ներս մենք 100% բաժնետեր ենք, դռնից դուրս այնտեղ ենթադրում եմ չգիտեմ, արդեն կապված շենքի համամասնորեն ուրիշ բաժնետեր ենք եւ դա քանի որ լրիվ չի մերը, ուրեմն ընդհանրապես մերը չի։ Եվ այս բիզնես տրամաբանությունը, երբ որ ես ասում եմ, որ ֆինանսներ ներգրավելու ընկերությունները այլ ընտրանքային հնարավորություն կունենան, թանկ վարկ են վերցնում այն առաջին մոդելով, բայց մեկը 100% մնում է մերը, նույնիսկ դա գրավ ենք դնում, բան ենք անում, թեկուզ գրավի կարգավիճակում, բայց լրիվ մերը։ Իսկ այս պարագայում բաժնետոմս է, պարտատոմսի հնարավորություն էլ կա, բայց բաժնետոմս է թողարկվում եւ մի կողմից համ սեփականությունն է ինչ որ չափով պակաս է լինում մերը, բայց ինչ որ չափով լինում է նաեւ ուրիշինը, բայց ռիսկն էլ է լինում նաեւ մերը, ռիսկն էլ է դրա այդ պակասում եւ այն մարդը, որ այդ բաժնետոմսը առնում է, իր վրա ռիսկ է վերցնում եւ մյուս կողմից կամ քաջալերում է այդ ընկերությանը կամ էլ այդ ընկերությանը դատապարտում է ուղղակի չլինելու նաև որոշ սցենարներում։ Այնպես որ այո, այս մոդելները, որոնք բիզնես մտածողության եւ բիզնեսի մոդելներ են, բայց նաև դա հանրային կյանքի ամենատարբեր շերտերում երևում, ամենատարբեր շերտերում եւ սրանք իրանց հետ նոր մշակույթ են բերում, նոր ընկալում են բերում ընդհանրապես հանրային հարաբերություններ։ Այնպես որ սա շատ կարևոր ուղղություն է եւ այդ կոնտեքստում հեղափոխություն բառը օգտագործելը ամենևին չափազանցություն չի։ Համեցեք, եթե այլ ասելիք չկա, դնենք քվեարկության։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։